Ռուսաստանը դարձյալ փորձում է հայ-ադրբեջանական բանակցությունների նախաձեռնությունն իր ձեռքը վերցնել։ Նախորդային Դաշնության արտգործնախարարության պաշտոնական ներկայացուցիչ Մարիա Զախարովան հայտարարեց, որ Ռուսաստանը պատրաստ է իր հարթակը տրամադրել Ադրբեջանի և Հայաստանի ներկայացուցիչների միջև բանակցությունների համար։ Մոսկվա неоднократно принимала раунды Азербайджана-армянских переговоров по проекту мирного договора, готовы и всегда это подчеркивали, делать это и впредь, а и далее гарантируем создание максимально комфортных условий для работы обеих делегаций в предпочтительном для них двустороннем формате. Բաքուն վարկյանապես արձագանքեց Մոսկվայի հրավերին։ Ադրբեջանի արտգործնախարարության խոսնակը հայտարարեց, որ Ադրբեջանը պատրաստ է Հայաստանի հետ բանակցություններ վարել ռուսաստանյան և այլ հարթակներում։ Պաշտոնական Երևանը դեռ լռում է։ Արտգործնախարարությունից մինչև այս պահ որևէ մեկնաբանություն չի հնչել։ Քաղաքացիական պայմանագիր խմբակցությունից ևս հնարավոր չեղավ արձագանք ստանալ։ Իշխող կուսակցության պատգամավորներն արձակուրդում են, հեռախոսազանգերին էլ չեն արձագանքում։ Հայ ազգային կոնգրեսի փոխնախագահ Արամ Մանուկյանի խոսքով գերտերությունները տարածաշրջանում գործադրում են բոլոր ջանքերը հայ-ադրբեջանական հաշտեցման բանալին իրենց ձեռքը վերցնելու համար։ Ով է տիրություն անելու հարավային Կովկասում։ Այդ մեծ խաղի մաս են կազմում և մեր դիրքորոշումը, իմ դիրքորոշումը մշտապես եղել է հետևյալը։ Մենք պետք է խուսափեինք այդ կռվադաշտի դերից, կռվախնձորի դեր խաղալուց։ Քաղաքագետ Գարիկ Քերյանի խոսքով հարթակների պատերազմ է ընթանում։ Ըստ նրա 2022-ից հետո միջնորդ լինելու նախաձեռնությունը արևմուտքը խլեց Մոսկվայից, սակայն այս ընթացքում Ռուսաստանի դիրքերն ամրապնդվել են և նա փորձում է նախաձեռնողականությունը հետ խլել։ Քերյանի կարծիքով Հայաստանը պետք է ընդունի Մոսկվայի հրավերը, այլապես առաջիկա զարգացումների հետևանքով կարող է ակցիանի մեջ հայտնվել։ Ռուսաստանը չի կարող ուրեմն այդքան հեշտությամբ ուրեմն զիջել այստեղ գերակայություն արևմուտքին, թիվ մեկ ուրեմն խնդիրը, որ իր առջև դրել է Պուտինը 1999-2000 թվականներից սկսած, դա ամբողջ հետխորհրդային տարածքում ռուսական ազդեցության վերականգնում։ Հայաստանի լռության ֆոնին այսօր Կրեմլի խոսնակ Դմիտրի Պեսկովը հույս է հայտնել, որ Հայաստանը չի կրկնի այն ճանապարհը, որը ժամանակին ընտրել էր Կիևի ռեժիմը։ Հիշեցնենք, որ Ադրբեջանը տևական ժամանակ հրաժարվում էր արևմտյան հարթակում բանակցությունների մասնակցելուց։ Միացյալ Նահանգների պետքարտուղարին այդուհանդերձ հաջողվեց ամերիկյան հարթակում արտգործնախարարների մակարդակով երկու շաբաթ առաջ ծրագրված հանդիպում կազմակերպել։ Սպասվում էր, որ Լոնդոնում ևս Փաշինյանն ու Ալիևը կհանդիպեն, սակայն հանդիպումը տապալվեց, իսկ կողմերը միմյանց մեղադրեցին հանդիպումից հրաժարվելու մեջ։ Առիթը հարմար գտնելով, Ռուսաստանը իր հովանոցի տակ է հրավիրում Հայաստանին ու Ադրբեջանին։ Բաքուն անմիջապես դրական է արձագանքում, և գնդակը հայտնվում և դեռ մնում է Հայաստանի կիսադաշտում։